Աստված իմ Սարսափելի է երեխաների վաճառքի կամ ապօրինի որդեգրման շուրջ սկանդալից հետո անգամ 4 երեխա են տարել Իտալիա։ Բացառիկ հետաքննություն։ 2 տարի առաջ նոյեմբերին աղմուկով ազդարարվեց, որ ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է ավելի քան 30 փոքրիկների որդեգրման դեպքեր Իտալիա և որ դրանք արվել են օրենքների կոպիտ խախտումներով երեխաների ծնողների անունից, կեղծ հայտարարություններ են գրվել ծնողներին, համոզել են սպառնացել կաշառք կամ այլ ձևերով դրդել են հրաժարվել երեխաներից։ Ըստ ազգային անվտանգության ծառայության նաև դեպքեր են եղել, որ երեխաներին անմիջապես հանձնել են արտասահմանցի ծնողներին առանց օրենքով սահմանված 3 ամսվա ժամկետը լրանալու։ Մինչև հայաստանյան օրենսդրությամբ որդեգրել ցանկացող անձանցից առաջնահերթությունը տրվում է հայ ընտանիքներին, իսկ երեխան օտարերկրյա որդեգրման համար հաշվառվում է միայն, երբ 3 ամիս շարունակ նրան այդտեղ ոչ ոք չի ընտրում։ Քրեական գործով մեղադրվեց 5 անձ, այդ թվում անկախ մարդիկ հանրապետության ծննդատան գլխավոր գինեկոլոգ տնօրեն Ռազմիկ Աբրահամյանը, մանկատան 23-ամյա տնօրեն Լիաննա Կարապետյանը, որոնք կալանավորվեցին, սակայն մինչև օրս էլ չեն ընդունում մեղադրանքները։ Այսօր նրանք գրավի դիմաց ազատված են, բայց երեխայի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեցող հայ հանրությունն ալեկոծվեց, ցեղ շպրտեց նրանց ուղղությամբ։ Փաշինյանը գորգորած, թե գուցե կոնկրետ փաստեից են սնվել և որ պետք է շոկային դեպքերը հատ-հատ քննել։ Հայ մայրերի շարժումները ձևավորվեցին, խաբված կանայք հայտնվեցին, որոնք պնդում էին, որ իրենց երեխաներին են վաճառել, որ իրենց նորածիններին կոշիկի տուփի մեջ են տեսել, նոր հանցագործությունների մասին հաղորդումներ թափվեցին իրավապահների գլխին, արտաշիրիմումների և ԴՆԹ-ների փորձաքննությունների պահանջներ եղան։ Որդեգրույս մայրերը կասկածի մեջ ընկան, սկսեցին սպասել իրենց երեխաներին։ Հնդկական կինոն ավարտվեց, երբ պարզվեց, որ որոշ ծնողներ իրենց կամքով են հրաժարվել երեխաներից, նրանց որդեգրման տվել, իսկ վաճառված երեխաներն այդպես էլ ի հայտ չեկան։ Անցյալ տարի հուլիսին էլ ազգային անվտանգության ծառայությունը նոր ապօրինի որդեգրվածների մասին ազդարարեց, որոնք արդեն 114-ն էին, բոլոր գործերը միավորվեցին 1 վարույթում։ 2019 թվականի Իտալիայի որդեգրումները կտրուկ կրճատվել են, ընդհանրապես 4 երեխա են տարել Իտալիա։ 2019 թվականին օտարերկրյա որդեգրողները 7 երեխա են տարել Հայաստանից, 7 երեխա էլ որդեգրել են ՀՀ քաղաքացիները, 3 երեխա նույն տարում ծնողների հետ ուղևորվել է ԱՄՆ, ակնհայտ է, որ 2019 թվականի աղմուկից հետո օտարերկրյա որդեգրումների տեմպը նվազել է, սակայն իտալական ալիքը դեռ ծփում է, իդեպ հրապարակի ձեռքի տակ տպավորիչ վիճակագրություն է հայտնվել։ Վերջին 30 տարում այլ երկրներ կատարված որդեգրումների վերաբերյալ ըստ այդմ, այս տարիների ընթացքում 1400 երեխա են տարել Իտալիա, 1800 երեխա ԱՄՆ, 1600 ՌԴ, 700 Իրան։ Ոտքերը վերմակի չափով մեկնելու խնդիր ունենք արդեն 30 տարի։ 4 ժամանակաշրջանի է տրոհվում անկախ Հայաստանի 30-ամյա պատմությունը Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և Նիկոլ Փաշինյանի։ Մենք մտադրություն չունենք մանրազննին բնութագրել այդ ժամանակաշրջանը, առավել ևս համեմատական խորևելություն անել այն փաստը, որ 2018 թվականին հնարավոր եղավ այն, ինչը եղավ, զրոյացրել են նախորդ ժամանակաշրջանների նվաճումները, բացառությամբ գերհարուստ ընտանիքների ձեռքբերումները։ Նրանց գալի մասը հարստացել է պետության հաշվին, աղքատացնելով նրանց։ Նրանց մեջ եղել են ինչպես զուտ ձեռնարկատիրությամբ զբաղվածներ, այնպես էլ պետական կառավարման համակարգի ներկայացուցիչներ, եթե տնտեսությունը դարձած լիներ ինովացիոն և մրցունակ ներքին և միջազգային շուկաներում, ապա դա կարող էր արդարացված համարվել։ Այդ դեպքում բնակչության ընդհանուր կենսամակարդակը մի քանի անգամ բարձր կլիներ, 3 տասնամյակն ավելին էր, քան անհրաժեշտ էր դրա համար, դա չի արվել նույնիսկ պատերազմի և այլ վտանգների առկայության սկիզբ առած աշխարհաքաղաքական տեկտոնական վերադասավորումների պայմաններում։ Ինչ նմանություն կա առաջին և հաջորդ ժամանակաշրջանների միջև։ Առաջին ժամանակաշրջանում երկրի ղեկավարը երկչոտ, ինտելիգենտ և, ինչպես ցույց տվեցին հետագա զարգացումները, ապարդյուն փորձի արել բացատրելու, որ ոտքերը պետք է մեկնել վերմակի չափով։ Հավանաբար այդ դիրքորոշման հիմքում եղել է այն համոզմունքը, որ հայի տեսակը մինչև վերջ պայքարող չէ, նահանջող է ծայրը հեղ դեպքում արտագաղթող։ Փաստերը, պաշտոնական վիճակագրությունը դա են ապացուցում, դրա մասին տեղյակ են նաև աշխարհի հեղինակավոր ակադեմիական շրջանակներում։ Ֆլորիդայի համալսարանի պրոֆեսոր Ռիչարդ Բելոքը նկատել է հարավային Կորեան, Թայվանը և Իսրայելը վերապրելով նույնը բարգավաճել են 2 պատճառով, Հայաստանը չի կարող լինել այդքան հաջողակ առաջինը, կամքը հայերը չունեն իրենց և իրենց պետության առնչությամբ այն փիլիսոփայությունը, որը գոյություն ուներ այլ ազգերի մոտ, այն է, ետ դեպի պատը նահանջելու ոչ մի տեղ չկա, իսկ մենք պետք է անենք, կարող ենք և կանենք դա։ Հնարավորության դեպքում հայը կարտահանի իրեն և իր հարստությունը, ինչպես դա զանգվածաբար անում են գոյություն ունի նաև կախվածության տարածված հոգեբանություն, հավատ, որը նրանց անձնական ճակատագրեր դրական թե բացասական հիմնականում որոշում են այլոց կողմից։ Այստեղ մի փոքր ճշգրտում, ոչ թե հայերը չունեն իրենց և իրենց պետության առնչությամբ այն փիլիսոփայությունը, այլ ընդհանրապես չունեն որևէ փիլիսոփայություն, ինչպես որ գոյություն չունեն հստակ ազգային գաղափար, գաղափարախոսություն։ Խոսքը վերաբերում է մեծ գաղափարին, որը կհամախմբի ազգը, առաջին պատճառն է ծնել երկրորդը։
2018 թվականի իրադարձություններից հետո ասվում է բոլորովին այլ բան, բայց արվում են ոտքերը վերմակի չափով մեկնելուն ուղված վճռական քայլեր։ Կարծես վատ չի ստացվում Արցախն այլևս դուրս է ՀՀ-ի ազդեցությունից։ ՀՀ-ն քաշվում է ՀԽՍՀ վարչատարածքային սահմաններ, փաստորեն հաշվի առնելով հայ ժողովրդի անցյալը, նրա հոգեկերտվածքը ընտրված է ամենապրագմատիկ ռազմավարությունը։ Իսկ ինչ վերաբերում է միջանկյալ 20 տարիներին, ապա այդ ընթացքում գրեթե ոչինչ չի արվել ՀՀ վերմակը երկարացնելու ուղղությամբ մրցունակ ների առաջին կեսին սկիզբ առած վերմակը կարճացնելու գործընթացն ավելի ուշ գնացավ հետագա տարիներին, իսկ 2018 թվականից դարձավ սրընթաց։ Ազերիները լավ գիտակցում են, որ մի 2 միլիոն հայի ինքնատարհանումը խնդիր չէ, ուղղակի ժամանակի հարց է, իսկ ժամանակը գործում է ի վնաս հայերի։ Ինչ վերաբերում է ներկա ժամանակաշրջանին, ապա թվում է այն երկար է տևելու երկիր մոլորակի վրա ոչ մի պետություն չի հաջողվել ապահովել գործադիր օրենսդիր և դատա իրավական համակարգերի այսպիսի ներդաշնակ գործակցություն պետությունը կործանելու հարցում։ Կարելի է պատենտավորել այս «now-how»-ն, եթե այս զարգացումների նպատակը լիներ ազնիվ ազգանպաստ, գուցե կարելի էր ըմբռնումով մոտենալ։ Բեմադրված պատերազմում նվաստացուցիչ պարտություն, շարունակական ոտնձգություններ, ՀՀ պետական սահմաններին, Հայաստանի Հանրապետության հասցեին նվաստացուցիչ հայտարարություններ, համաշխարհային հանրության քարլերություն, այդ ամենը կարելի է ինչ-որ կերպ մարսել, եթե խորամուխ լինենք։ ԱՄՆ Գերագույն դատարանի անդամ Օլիվեր Հոլմսի 1841-1935 թվականների դատողության մեջ այս աշխարհում գլխավորը այն չէ, թե որտեղ ենք կանգնած, այլ այն, թե որ ուղղությամբ ենք շարժվում։ Այսքան զրկանքներից հետո որ ուղղությամբ է շարժվելու Հայաստանը, այդ հարցին պատասխանելու հնարավորություն ունեցել են երկրի բոլոր ղեկավարները, սակայն այդպես էլ պարզ չի եղել ուղղությունը համենայն դեպս պետության կայացման գործընթացն անշրջելի չի դարձել, և կան պնդումներ, որ պետությունն իր սուբյեկտայնությունը կորցնելու ճանապարհին է կամ արդեն կորցրել է։ Ինչ կարծիքի են մեծարգո պարոնայք Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը և Նիկոլ Փաշինյանը քաղաքական ասպարեզից իրենց ինքնահեռացման առնչությամբ։ Նույնը վերաբերում է նաև այն քվազի քաղաքական ուժերի ինքնալուծարմանը, որոնք ընդհանրապես աղմուկ են առաջացրել քաղաքական և հասարակական կյանքում։ Քաղաքական դաշտը պետք է ինքնամաքրվի և բյուրեղանա Հայաստանի ապագա ուղին հստակ ձևակերպելու և ստեղծված բարդ իրավիճակից արժանապատիվ դուրս գալու համար։ Գագիկ Վարդանյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր։ Հայ ականազերծողները մաքրել և սիրիական իշխանություններին են հանձնել 2 ականադաշտ 450,000 քառակուսի մետր մակերեսով։ Հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի ականազերծողները ընդհանուր առմամբ մաքրել և սիրիական իշխանություններին են հանձնել ականազերծված ավելի քան 880,000 քառակուսի մետր տարածք, իսկ բժշկական խումբը բուժօգնություն է ցուցաբերել 42,000-ից ավել տեղաբնակների։ Հոկտեմբերի 23-ին Հալեպում կայացել է հումանիտար առաքելության կողմից ականազերծված տարածքների հանձնումը Սիրիայի Արաբական Հանրապետության Հալեպի նահանգի իշխանություններին։ 2 ականադաշտ մոտ 450,000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շահագործման է հանձնվել Հալեպի իշխանություններին։ Ականազերծման աշխատանքների ընթացքում հայտնաբերվել և վնասազերծվել են ավելի քան 190 հատ զինամթերք և ենթազինամթերք, այդ թվում հակատանկային և հակահետևակայնականներ, հրետանային արկերի և ավիառումբերի մնացորդներ, ուղղորդվածականներ և ինքնաշեն պայթուցիկ առարկաներ։ Ընթացակարգում ստորագրվեցին հանձնման ընդունման վկայականները և Հալեպի իշխանություններին հանձնվեցին ականազերծված տարածքների կարտեզները։ Արարողությանը ներկա են Հալեպի փոխնահանգապետ Քումեջ Շեյխ Ասին, Հալեպում տեղակայված ռուսական հակամարտող կողմերի հաշտեցման կենտրոնի ղեկավարությունը, Հալեպ նահանգի իշխանության ներկայացուցիչներ և այլ պաշտոնատար անձինք։ Ողջունելով հյուրերին, խմբի ղեկավար Սերգո Ավետիսյանը համառոտ ներկայացրել է կատարված աշխատանքները, վստահություն հայտնել դրանց շարունակականության վերաբերյալ։ Ամռանը սկսած աշխատանքների արդյունքում անգամ համաճարակային սահմանափակումների պայմաններում հայական ազերծողները միջազգային չափորոշիչներին համապատասխան ականազերծել են մոտ 45 հեկտար հողատարածք։ Հայտնաբերվել և վնասազերծվել են բազմաթիվ նռնակներ, տարբեր դրամաչափի փամփուշտներ, հակատանկային և հակահետևակայնականներ։ Ողջունելով հյուրերին, փոխնահանգապետը կարևորել է կենտրոնի աշխատանքը և հույս հայտնել, որ ականազերծման գործընթացի ակտիվացումը կնպաստի Հալեպի ժողովրդի վերադարձին իրենց բնակավայրեր։ Ամենամյա ականազերծման աշխատանքների արդյունքում գյուղատնտեսության կիրառման համար պիտանելի են դառնում նորանոր հողատարածքներ, իսկ գլխավորը նվազում է չվնասազերծված զինամթերքի պայթյունի հետևանքով հնարավոր դժբախտ պատահարների հավանականություն։ Արարողության ընթացքում սիրիական կողմն իր խորին երախտագիտությունն է հայտնել եղբայրական ժողովրդին կյանքեր փրկելու և անմնացորդ աջակցության համար, և նշել, որ այս մարդասիրական առաքելությունը ևս մեկ անգամ ամրագրում է երկու ժողովուրդների դարավոր բարեկամությունը։